Նինո Բուրջանաձե 21-ը սաուկունիս ուսապրտխոյպիս գամոցոյվեպիս շեսախեպ Մոսկովշի դագեգմին կոնվերենցիաշի միղեպց մոնածիլեովաս։ Դեմոկրատիուլի մոծրաովա էրթյանի սակարթոլոս լիդերի ռուս В тлиром целиам нишнолованија, ам се визити им денат, рам денат, ат умнишноловани си, а сакартолосат виста, сасит со цклот нишноловани, ром контакте би русет тани, ос мола пара ке би ос, сам тухарот чојни хели суплеба, мас нам дулат вера херхепс, ме ормаги дат уртвит ми дивам џера, тертис мхрив конференција ши монатиле обис мисагебат, ром елицент зонеба. Ուսապտխոյպիս գամոցովեպս, սրած ձալինը սերիոզուլի ադղես ռեգիոնշից, սոպրիոշից տա չույնիք վաղնիստույսած, տա ամավդրողլատ մեկնեմ աշեխոտրևի Հուսետիս խելիսուպլեպիս ու մաղլես արմոմատգեն լ